Երկիր Ծիրանի խմբակցություն, Մարինա Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Բազմաթիվ են հրապարակումները Տարոն Մարգարյանի կողմից կատարված չարաշահումների և մեր հանրային միջոցների յուրացումների մասին, որոնք ենթադրում են քրեական պատասխանատվություն։ Այնպես որ Երկիր Ծիրանի խմբակցությունը առաջարկում է այսօրվա օրակարգում ավելացնել նաև այս հարցը, միաժամանակ ավելացնել Տարոն Մարգարյանի հրաժարականի հարցը և Երևանի այսօր գործող ավականին ցրելու հարցը։ Ես դալիճում խնդրում եմ հանդարտություն, հարգեք միմյանց խոսքը և պահպանեք ավականու կանոնակարգ իրավական ակտի պահանջները։ Բոլորից խնդրում եմ հանդարտություն։ Երևանի քաղաքապետի հրաժարականի ձևակերպում այսպիսի արտահայտություն, օրենսդրորեն մենք ունենք Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 40-րդ հոդվածը, որը հստակորեն կարգավորում է Երևանի քաղաքապետին որպես համայնքի ղեկավար անվստահություն հայտնելու գործընթացը։ Այն է, օրենքի կարգավորմամբ ավականու ընդհանուր թվի ձայների անդամների 1/3-ի նախաձեռնությամբ նախապատրաստվում է որոշման նախագիծ, որը երրորդ ժամկետում պետք է դրվի ավականու քննարկմանը։ Եվ հետագա գործընթացները 40 հոդվածը հստակորեն ձևակերպում է։ Օրենսդրորեն հարգարժան Տիկին Խաչատրյան, այս հարցը կարգավորված է և չի տեղավորվում այսօրվա օրակարգի տրամաբանության մեջ։ Այսինքն դա կարգավորվում է Երևան քաղաքում թիմ օրենքի 40-րդ հոդվածով իր առանձին ընթացակարգով։ Նստաշրջանի հերթական նիստի օրակարգի պահանջների մեջ սա չի տեղավորվում։ Երկրորդը, ձեր ասած հարցադրումը օրակարգ ներառելու մասին, այնուամենայնիվ մենք ունենք ավականու կանոնակարգ իրավական ակտի հիման վրա և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի պահանջների համապատասխան ավականու հերթական նիստի օրակարգի ձևավորման ընթացակարգը և ժամկետները։ Այսինքն որևէ առաջարկություն կարող է անել մինչ այս նիստը օրակարգի ձևավորման սահմանված ժամկետում։ Այս առաջարկությունը օրենքի բառով ասեմ ժամանակավրեպ է, որովհետև դա կարող էր արվել նախապես որպես նոր ներառվող հարց։ Դուք որպես այսօրվա նիստը վարող, ի՞նչ եք անում, որպեսզի Տարոն Մարգարյանը արդեն բազմաթիվ հրապարակումների միջոցով ապացուցված իր կատարած ցանցագործությունների համար գրի պատասխանատվություն։ Շատ կարևոր է ոչ միայն մեզ համար, այլ նաև մեր համակարգացիների և ընդհանրապես մեր ազգի ներկայացուցիչների համար իմանալ նաև ձեր գործողությունները, թե ինչ եք անելու, խնդրում եմ պարզաբանեք։ Ես Երևանի քաղաքապետի օրենքով սահմանված լիազորությունների շրջանակում և իմ շրջանակներում հիմա իրականացնում եմ իմ գործառույթը օրենքի ուժով։ Իր բացակայության ժամանակ, հարգելի բացակայության ժամանակ վարում եմ ավականու նիստը։ Ինչ վերաբերում է քաղաքապետի հետ կապված ձեր հարցադրումներին, կարծում եմ Երևանի քաղաքապետը իզորույ է պատասխանել ցանկացած հարցի և լսել ձեր մտահոգությունները։